Պարոն Արաքելյան, Արմրու լրատվականը հրապարակեց տեղեկություն այն մասին, որ հայտնի քրեական հեղինակություն Դոն Պիպոյի, Արթուր Ասատրյանի եղբոր սպանության գործով կա կալանավորված մեկ անձ, եւ նախաքննական մարմինը նրան մեղադրում է ենթադրյալ սպանության ենթադրյալ օժանդակման համար։ Նախ փորձենք հասկանանք, թե ով է անձը, որ կալանավորված է, որտեղ մենք տեղեկացել ենք, որ պաշտպանը դուք եք, պարոն Արաքելյան, ով է անձը, որին որ քննչական կոմիտեի ՀԿԳ վարչությունը կալանավորել է, եւ կոնկրետ ինչ է արել անձը, եւ դուք ինչ ապացույցներ ունեք, որ նա որևէ կապ չունի այս դեպքի հետ։ Նախ բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ձեր թույլտվությամբ չնշենք կոնկրետ անձի անունը, ազգանունը։ Սովորական հասարակ քաղաքացի է, Էջմիածին քաղաքի բնակիչ եւ կարող եմ հավաստիացնել, որ որևէ առնչություն չունի դեպքի հետ, ուղղակի որոշակի հանգամանքների բերումով վարույթն իրականացնող մարմինը միգուցե կարող է ունենալ մի փոքր ենթադրություն, որ առնչության մասով, բայց գործով ձեռք բերված հենց քննիչների կողմից ձեռք բերված փաստական տվյալները առաջին հերթին հենց կարելի ասել հերքում են նրա ավելի շատ առնչություն չունենալն են հավաստում, քան ունենալու առումով։ Որպես փաստական տվյալներ նախ նշեմ, որ իմ վստահորդը արգելանքի տակ է վերցրել դեպքի տեղի ունենալուց 2 ամիս առաջ, 2 ամիս անց, եւ եթե դեպքից 2 ամիս հետո հրավիրել են նախ մեկ այլ քրեական գործով նույն ՀԿԳ քննության վարչություն, հարցաքննվել է, ներկայացել է պատշաճ կարգով, ոչ մի ինչ որ խնդիր չի եղել, եթե ենթադրենք, անձը ինչ որ այդպես լուրջ ծանր ինչ որ հանցագործության կատարման, կազմակերպ ինչ որ մի ձևով առնչությունը, ունենալու հետ կապված, եթե առնչություն ունենար, բավարար ժամանակ եւ միջոցներ ուներ, որպեսզի օրինակի համար լքեր Հայաստանի Հանրապետության տարածքը եւ ընդհանրապես, ասենք, չվերադառնար, օրինակ։ Սակայն որևէ նման մտադրություն ինվեստահորդը երբեք չի ունեցել եւ սովորական իր կյանքով շարունակել է ապրել եւ բերման ենթարկելու օրը գտնվել է իր տանը, իր անկողնում քնած վիճակում։ Ինչպես գիտենք, առավոտյան շուտ, այցելում են ոստիկանները, սովորաբար այդ ձևով է իրականացվում եւ անձին իր տեղաշորի մեջից բերման է ենթարկել նախ Էջմիածնի ոստիկանության բաժին, ապա տեղափոխել են քննչական կոմիտե ՀԹԿԳ քննության գլխավոր վարչություն, որտեղ նրան ձերբակալում են առանց ինչ որ հարցեր տալու, թե օրինակի համար, թե ինչ կասեք այն մասին, որ դուք տվյալներ կան կամ կասկածվում եք, սպանության օժանդակելու մեջ, ուղղակի ձերբակալում են։ Եվ մինչ օրս հավաստիացնում են, որ չի եղել մի անգամ գոնե ինչ որ հարցադրում, որ վարույթն իրականացնող մարմինը ուղղակի հարցադրում գա, փորձի ինչ որ հարցաքննի կամ հարցադրում կատարի, թե ինչ կասեք այդ մասին, դուք ինչ առնչություն ունեք, օրինակ։ Նման հարց չեն տվել կալանավորված։ Չէ, անմիջապես ձերբակալել են եւ բնականաբար իմ ներգրավելուց հետո անմիջապես հենց անձը գտնվել է ձերբակալվածի կարգավիճակում։ Բնականաբար, երբ ծանոթանում ենք մեզ հասանելի նյութերին, տեսնում ենք, որ անձը բերման է ենթարկվում եւ ձերբակալվել է արդեն սպանությանը օժանդակելու կասկածանքով։ Բնականաբար պաշտպանության տակտիկայի տեսանկյունից նման դեպքում ինչ որ բանի մասին խոսել, այդ պահին հրաժարվեցինք, բայց ամեն դեպքում չի եղել մինչ օրս մի դեպք, որ քննիչը փորձի, ասենք, գա, ասի, լավ, վերջի մի պարզաբանում տուր, հարգարժան ես ինչ, օրինակ քաղաքացուն, անձին կոնկրետ, ինչ կասես այս պետհամարանիշի առևանգման դեպքի հետ կապված։ Չկա նման հարցադրում։ Միգուցե քննիչը ճիշտ ժամանակին հարցադրում աներ, անձն էլ պարզաբաներ հստակ, թե ինքը ընդհանրապես կապ ունի թե չունի, եթե Որոշ չի եղել նման հարցադրում։ Ոչ, ուղղակի անձին բերում են առանց մի հարց տալու, սպանությանը օժանդակելու կասկածանքով ձերբակալում են։ Միգուցե մարդը հայտնում էր ինչ որ մի
տեղեկություններ, թե ինչ առնչություն ունի, ոնց առնչություն ունի, օրինակի համար եմ ասում, հա, ճակերտավոր ասած, եւ շատ հանգամանքներ པարզ էր լինում, այդ անձնել པարզվում էր, որ օրինակ դառնում էր ինչ որ արժեքավոր վկա։ Բայց առանց որևիցե ինչ որ մի հարցադրում անելու անձին ձերբակալում են եւ նման ծանր հոդվածով եւ կարելի ասել չկա այն վստահության, հա, շեմը, որ մենք վստահենք վարույթն իրականացնող մարմնին, որովհետեւ ինչ որ մի հարցով փորձենք իրancs հետ երկխոսության մտնել, ուստի այս պահի դրությամբ որևէ ցուսմունք կամ ինչ որ տվյալներ հայտնելուց հրաժարվել ենք, որովհետեւ ակնհայտ է, որ իրականացվում է միակողմանի քննություն։ Կալան մի փոքր ճակերտներ բացեք, օժանդակեք, այսինքն ինչ է արել, որ օժանդակեք։ Այսինքն ըստ վարույթն իրականացնող մարմնի ենթադրությունների զուտ իբր իմ վստահորդը անհայտ անձանց խնդրանքով Էշմիածին քաղաքից տեղափոխվել է Արմավիր քաղաք եւ հափշտակել է ինչ որ պատահական ավտոմեքենայի ոչ նման ապացույցներ մինչ օրս չեն ներկայացվել, ներկայացվում են կալանքի հետ միջնորդությունների քննարկման ժամանակ առնվազն ինչ որ զննության արձանագրություն եւ դրա հիմք հանդիսացող նյութերը ոչ մի ձևով չեն ներկայացվում ոչ դատարանին, ոչ պաշտպանական կողմին, հնարավորություն չեն տալիս, որպեսզի դատարանը առարկայական հետազոտի այդ նյութերը, օրինակ, որպես հիմնավոր կասկածի, հա, այսպես ասած առնչությունը հավաստող տվյալի վերաբերյալ ներկայացվում է մի զննության արձանագրություն, որը որ նախ առաջի հերթին կատարվել է ինչ որ այլ քրեական գործով Անձը գնում է անհայտ անձացի ձերծում է համարանիշ։ Իբր կա տեսանյութ, որտեղ երևում է թե ինչպես է այդ ավտոմեքենայի վրայից ենթադրաբար այդ գործողությունները ենթադրում է, որ համարանիշները վերցվում են։ Այդ տեսանյութը չէ, նման բաներ չի երևում, առնվազն այդ համարանիշները վերցնելու ինչ որ հանգամանք է որոշակի երևում, բազմիցս անգամ միջնորդել ենք քննիչին մեզ տրամադրել հրաժարվում են դատարանում միջնորդում են, որպեսզի դատարանը պահանջի այդ տեսանյութը եւ դատարանը անձամբ տեսնի, համոզվի արդյոք այդ տեսանյութում որևէ մի բան տեսանելի է եւ նշмарվում է անձ կամ ինչ որ արտաքին նկարագրություն եւ մենք վստահ ենք, որ այդ տեսանյութում ընդհանրապես նախ կամ որևէ մի բան չի երևում, եթե կա այդպիսի տեսանյութ կամ դրանում արկա տվյալները իրականում չեն համապատասխանելու ին վստահորդի հետ, հակառակ դեպքում կարելի ասել կարող էին վերել այդ տեսանյութը ներկայացնել դատարանին եւ նաեւ մեզ եւ բոլոր հարցերի պատասխանները հա սպառիչ ներկայացնել եւ ոչ մեկ չէր կարող ինչ որ մի ձևով բան առարկել այդ հանգամանքին Մինչ օրս երկանես կալանքի տակ է որևէ բան ոչ նույն նյութերը ամեն անգամ քննիչը նույն նյութերը ներկայացնում է որոնք մենք հերքել ենք դատաքննությունների այդ միջնորդությունների քննարկման նիստերի ժամանակ մեր կողմից ամբողջությամբ հերկվել են այդ հիմնավոր կասկածահավաստող նյութերը նույն նյութերը ամեն անգամ բերում է եւ բերում է քննիչը ինչ որ որոշակի նյութերի փաթեթ որ իբր ջանասիրություն է ցուցաբերել այդ երկու ամիսների ընթացքում եւ դատարանները ամեն անգամ աշկերտները փակում են նայում են sense դեպի պայծառ ապագա երկնքին եւ մուրճի հարվածով ամեն անգամ անհիմն երկարացնում են այդ կալանքի ժամկետները Պարոն Արաքելյան, կուզենայի հատվածը հստակեցնենք, այսինքն ենթադրաբար նախաքննական մարմինն ասում է, որ այն անձը, որը պաշտպանություն դուք եք իրականացնում, մեքենայի համարանիշ է գողացել, հա, եւ այդ համարանիշը ըստ իրենց տվյալների տվել է այն այլի անհայտ անձանց, ովքեր կազմակերպել են, անհայտ անձը, ովքեր իրականացրել են, այդ բոլորը անհայտ են։ Դեպքը տեղի ունեցել մայիսի 30 կամ 31-ին, եթե չեմ սխալվում, արդեն տարին վերջանում է, հա։ 6-7 ամիս ժամանակ է անցել։ Մինչ օրս դեռ քննիչը ձեռնարկում է միջոցներ հայտնաբերելու դեպքին ականատես վկաներին։ Պատկերացնում եք, որ ամբողջ պետական ապարատը, ամբողջ իրավական համակարգի ռեսուրսը 6 ամսից ավելի է չի կարողանում օրինակի համար հայտնաբերել ականատես վկա եւ այդ հիմքով ամեն անգամ քննիչը գրում է, ամեն անգամ դատավորը հաստատում է իր քննիքով, որ քննիչը թող փնտրի գտնի վկաներին եւ եթե
հասարակ քաղաքացին գտնվի ազատության մեջ, թե ինչպես պետք է խոչընդոտի չհայտնաբերված, հա, գոյություն չունեցող վկաներին անհասկանալի է, ուղղակի չի տրամաբանության մեջ չի տեղավորվում, բայց ամեն անգամ դատավորները իրար հետևից նույն ոճով, նույն նախադասությունները արտատպում են մեկը մյուսի հետևից, հարցեր ենք բարձրացնում այդ միջնորդությունների քննարկման ժամանակ կարևոր գործին վերաբերելի, միջնորդել ենք, ինչպես նշեցի քննիչին, որ փորձաքննություն նշանակվի այդ տեսանյութով, պրակտիկայում նման դեպք կարելի ասել ես իմ գիտակից կյանքում չգիտեմ, որ նման դեպքում մեղադրյալը, հա, համաձայնություն տա, ասի ես համաձայն եմ, պատրաստ եմ մասնակցել, նմուշներ տալ, կանգնեմ, նկարեք ինձ ցանկացած դիրքով, շարժվելով, բոլոր առումներով եւ համեմատեք ձեր ունեցած տեսանյութի հետ։ Ես եմ թե ես չեմ։ Այո, մենք վստահ ենք եւ անգամ պատրաստ ենք, որպեսզի նմուշ տանք։ Նախաքննական մարմինը չի անում։ Մերժում են, դատախազը նույնպես մերժում, ասում է դրա կարիքը չկա։ Պարոն Արաքելյան, դուք ինչ եք մտածում հաշվի առնելով նման մերժումները, ձեր կանոնավորումը եւ ըստ էության նախաքննական մարմինը դուք պատրաստ եք գնալ ապացուցել, բայց նախաքննական մարմինը ձեր բոլոր գործողությունները մերժում է։ Ինչ եք դուք ավելի շատ գործ են անում, թե ինչ նպատակ է։ Նաեւ այդպես եւ այս ամեն ինչը բերում է նրան, որ այսպես ասած միակողմանի ակնհայտ միակողմանի քննություն է իրականացվում, բազմաթիվ միջնորդություններ ենք ներկայացրել, նաև այլ հանգամանքներ, այլ վարկածներ ենք դաժե անգամ առաջ քաշել, ներկայացրել ենք գրավոր ձևով քննիչին, եւ ամիսներ է անցել, անգամ տեղյակ չենք այդ ուղղությամբ քննություն ընդհանրապես իրականացվում է, թե չի իրականացվում։ Այն նյութերը, որոնք նորից եմ ուզում նշել, որ քննիչը ներկայացնում է դատարանին, որպես իմ պաշտպանյալի առնչությունը այդ դեպքի հետ կապված, ամբողջությամբ կարելի ասել հերքել ենք այդ միջնորդությունների քննարկման ժամանակ։ Անգամ ներկայացնում են անձի բջջային հեռախոսի այդ ինչ որ հավելվածի բովանդակությունը, ինչ որ ընկերոջ հետ գրագրություն են ունեցել, ներկայացնում են որպես հիմնավոր կասկածը հավաստող տվյալ։ Բայց երբ կարդում ես այդ բովանդակությունը, դա ավելի շատ փաստում է, որ այս անձը այդ դեպքի հետ կապ չունի, քան հակառակը։ Ասենք ակնհայտ ցանկացած պետք չի իրավաբան լինել։ Պետք է սովորական գիտակից քաղաքացին այդ նախադասությունները կարդա եւ ակնհայտ է, որ անձը ըստ իր վերաբերմունքի, ըստ իր մտքերի հավաստում է, որ ինքը այդ դեպքի որևէ առնչություն չունի։ Ինքը միակ կալանավորվածն է։ Այո, միակ կալանավորված անձն է, որ ըստ վարույթն իրականացնող մարմնի նրանք գտնում են, որ իբր թե տվյալ անձը առնչություն ունի եւ փորձում են ըստ իրենց այս անձի միջոցով, հա, ինչ որ կծիկը բացել։ Ուղղակի չեն կարողանում, փորձում ենք բացատրել, որ սա այդ կծիկը չէ, սա այդ անձը չէ, ձեզ որևէ բան չի տալու, հա, սակայն կարելի ասել ինչ որ ապարդյուն էլի, անգամ բավականին խիստ վերաբերմունք է դրսևորվում իմ վստահորդի նկատմամբ, ի սկզբանե սահմանափակել են նրա տեսակցությունների եւ հեռախոսազանգերը, բնական կլիներ գործի բնույթից ելնելով, սակայն նրա նվազագույն շփումները իրավունք չունեն սահմանափակելու անձի եւ նվազագույն շփումները, ասեմ, խոսքը վերաբերվում է նրա շփումները ընտանիքի անդամների, օրինակ կնոջ, ծնողների եւ երեխաների հետ։ Իմ վստահորդը ունի 2 անչափահաս երեխա, աղջիկ եւ տղա։ Օրինակ քննիչը, դատախազը, այդ թվում նաեւ դատարանը այդ բոլոր ինստանցիաները անցել ենք բողոքարկելով, գտնում են, որ ինվեստահորդը, օրինակ եթե իր անչափահաս աղջիկ երեխայի հետ հեռախոսով խոսի, գոնե որ աղջիկ երեխայի հետ խոսի, խափի, ասի ես ինչ որ Հայաստանում չեմ, ինչ որ գնացել եմ թեկուզ օրինակ արտակնա աշխատանքի, աղջիկ ջան, մի քանի ամսից կվերադառնամ, աղջիկ երեխայի հետ դպրոցական, գտնում են, որ գործին վնաս կտա։ Ու արդեն 6-7 ամիս եւ խոսել ինչ որ, հա, մարդկային վերաբերմունքի մասին հակառակ կողմից իմաստազուրկ է, էլի կարելի ասել։
անձը անգամ եթե գտնում է որ իր անչափահաս երեխաների հետ հեռախոսազանգ ունենա գործին կվնասի, արդեն ավելորդ է նրանց հետ որևէ ինչ որ մի օբյեկտիվության, ինչ որ մի բանի մասին քննարկումներ անել։ Պարոն Արաքելյան, ո՞րն է լինելու ձեր քայլերը, հաշվառելով։ Հնարավորինս բոլոր միջոցներին դիմում ենք, որպեսզի մեր պաշտպանությունը իրականացնենք, ուղղակի բոլորիս էլ արդեն քաջ հայտնի, որ իրավական համակարգի հետ, եթե խոսքը գնում է քաղաքականացված որոշակի, քրեական գործերի կամ հնչեղ քրեական գործերի հետ, մենք փաստաբաններս առնչվում ենք բետոնե պատի հետ։ Կլինի քննիչ, կլինի դատախազ, կլինի դատավոր, բոլորի մոտ մեկ միասնական գծով է գնում, ու ինչքան դուք փորձեք բացատրել իրավաբանություն, վերլուծեք նյութերը, փաստական տվյալները, միևնույն է, բոլորը նայում են երկնքին կամ ինչ որ վերև կամ ներքև, ցույց են տալիս, թե իբր շատ ուշադիր քեզ լսում են, բայց վերջում որ կարդում ես իրենց կողմից գրված որոշումները, ուղղակի անհասկանալի է։ Եվ արդեն երրորդ ժամկետն է երկարացվել, մոտավորապես շուտով կլինի 6 ամիս, որ ինվեստահորտը գտնվում է արգելանքի տակ։ Ինչ ասեմ։ Կա ինչ որ իրավական թեկուզ այդ վերջին այդ անադիմելու կամ արդի իրանքի եվրոպական դատարան հասնելու անձի։ Դե այդ մասով եվրոպական դատարան հասնելու առումով դեռ ունենք որոշակի այսպես ասած ացիաներ, հույս ունենք, որ գոնե չենք հասնի մոտ ժամանակներս, գոնե ես վստահ եմ, որ վարույթն իրականացնող մարմինը ներքուստ իրենք գիտակցում են, որ արտակ կոնկրետ արդեն անունն է ուզում նշել, չէ ուզում նշել, որ ինվեստահորտը որ կապ չունի, բայց ամեն դեպքում փորձում են բոլոր հնարավոր այսպես ասած վատությունները անձի նկատմամբ իրականացվում է։ Բոլոր հնարավոր վատությունները անձին կապված այս գործի հետ, նաև այլ գործերով, այլ անձանց որ պաշտպանում ենք, վարույթն իրականացնող մարմինը, որ պետք է կատարի որպես այսպես ասած արբիտրի դեր, անկողմնակալ դեր իրականացնի եւ իր գործողությամբ ստանա եւ պետք է փորձի ստանալ եւ մեղադրող եւ արդարացնող ապացույցներ, մեր մոտ քննչական համակարգերը, ոստիկանությունը, մյուս բոլոր իրավական կառույցները աշխատում են մենակ մեկ ուղղությամբ։ Եթե օրինակյամ իրենց ճանապարհին տեսնում են նաեւ արդարացնող ինչ որ մի հանգամանք, շատ հանգիստ շրջանցում են։ Վախենալու միտում չկա հետագա։ Ոնց որ իրենց հանձնարարականը, իրենց բանը օրենքով դե նախատեսված է օբյեկտիվ, բայց գործնականում գործում են ամբողջությամբ սուբյեկտիվ։ Ոնց որ ինչպես ձեզ ներկայացնում, ցանկացած քննիչ որ շատեր է այսօր, ստանում են մի գործ, որ այդ գործը մակագրվում է իրանց, պետք է անեն ամեն ինչ, որ այդ անձին, եթե կա ինչ որ անձ, անպայման դատեն։ Այդ սկզբունքով են աշխատում։ Մեծամասնությունը։